I love Kasım Çeşkiraz. Kasım Kasım Hito. Asaroz. Hadi Hito Kasım. Прямая трансляция на канале Razgames. Не пропустите эту прямую трансляцию с Razgames. Играйте с ним геймси. Сарочи лайк дуэс, чё кез дэ дэ Че, ду эздэре. Нур дэлец. Маре враз, маре болови. Маре вэкай, кай, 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 шку. Знаете, че дэ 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 Bari bolu kanka. Maro Razer'in. Amiru Razer'in kanka. Lioveli et pedigree chess kere sovatsas mnatsi. Ha, raz. Kezi gritcham. Et mi char Razer du raz? Shan kere. Lio anja de eli ekhon. Ekhon gakhit. Ko gakhit anja de. Sağ ol. Modern music eli. Çem kayara khusutam. Lave mahbet lave. Merci. Forest ha. Çıka PlayStation'ı vera Forest. Rast ne çıka? Բարև Arm Gamer Team-ն։ Բարև Արիս Կարապետյան։ Far Cry չունեմ, Minecraft-ն է, stream դժվար անեմ, կարող անեմ, չնայած, գիտեք, դիսկը դրած է, կողքը։ Բարև Բոլոյն, ով Նորամյանում, Լևոն Խոսը։ Չեմ խոս։ Կանչեմ քեզ իրեն բսպս։ Չես կանչե։ Նորև, բարև։ Չէ GTA, չէ GTA, որ խաղայի մենակ էի խաղալու։ Լավ եմ, լավ եմ, մերսի։ Games TV GTA ես ինձ դենանք ես քանի վաղտը հարմար լինի ազատ ժամանակ դեին նկարենք 10 like card Watch Dogs, Watch Dogs 2 լով այդ մոտ սիգնալից են չէ սիգնալը լսի բուստերները ոնց են նայում ունեմ, չունեմ Şunu kompa saçtı Windows o, bence sima PlayStation'a var kalın. Uf, Lovna. Լյով, ելում ես կանչում։ Լյով, ում ես էլ կանչում։ Ոչ մեկի լստե չենք էլ մտ կազախան։ Ռենք հետ ես դնում։ Ինչ քիչ մարդ անայում։ Չէ։ Ինչ չէ։ Չորենջի։ Միսը բացի իրոս։ Ունա ինչ են կանում։ Հա, հասարակ ես դրե։ Հհհ։ Հավում ես կարտում խաղացել ես էչ շատ Ինչա? Այս կարտ եմ հեչ խաղացել ես Չէ Առաջի անգամ Թազի կարտ եմ Հա երը Հա Հաշյա մոդեր կտես ես լավ մոդեր անվանում Շողոր Չեմ կարա մոդեր տամ հեռախոսով եմ Հեռախոսով է չի իլում Միրա Լյո բայց նմանա միրայի դեմքը Քեզ Չոտքի բան եմ ասում առանց կատակ Քին ժամանակ, ես ժամանակ վապես դու լյովը հայկը GTA 5 չեք խաղում։
Հրազուջ չենգը ծախելով։ Հա, ապուշ խոսա։ Ես GTA-ing ունեմ, Լևոնը ջնջեց, ասես չեմ քաշելու էլ դրա համար։ Չէ, բայց լուրջ շուշուտ չենք է մտնում։ Մենակ Rainbow, որ մտնում են Լևոնը, մտնում Rainbow-ը խաղալ։ Ռազը խոսքը տվե, Facebook-ում գրել է, ահանի, տեսքին է սորվանի, լիկը վիդյոն նրակցել, հիմի եթե խոսքը չկատար է, սաղը սատպիսկ է։ Ինչ ես խոսում, մտնում ենք լովից ատպիսկ են կլնում, հավայի խոս տվեց, ասեց, որ նա խոստրի մի, այսի վաղայինց է նորմալ վիդյոն է, իր կարող մի քանի հատ մի օր կցեմ, հետո մի երկու օր չկցեմ, ամեն օր չեմ Դե ուրեմն լյովից ենք ատպիս կանում, որովհետև խոս տվեց, ասեց եթե ստրիմին Rainbow-ն կրես, խաղարկություն եմ անելու շահումով, եթե չարեցիր ատպիս կա ենք կլնում։ Հա, ատպիս կա ենք կլնում, եթե բայց չարեցիր։ Հա։ Այն ժամանակ Նարեկը գրել է շատ-շատ լավ էր, շատ-շատ ուրախ էր, որ նկարում էիք GTA։ Արեցի փակել այս։ Ոչ չունեմ։ Մի ես ասենք մի հատ փակել եմ, էլի։ Ես դա մեզ կամերը։ Նա մետ լրջեցին նորմալ խանք, էլի հա կատակ ես անում։ Է, ապուշա։ Ապուշն ես։ Ավայ խոս։ Այդ բենգեր չտ խպին, նայ ուրդուց խպին։ Արավորով, այն համբան։ Ընձ խփես ռազ։ Այդտեղ։ Ֆայմը ռազնա։ Ռազը դիցերը կացան ստոս։ Այդտեղ մարդա բացել։ Կողըտ մարդա հելնում։ Ստե։ Կողը թիրականներ արա։ Արա չի տեսի։ Արա շատ իմանում ես կարտան չգիտեմ։ Ասա ռադո։ Վրակ захватывает хим контейнер։ Ես ռադոն ես, մտնում չու՞մ տա։ Ռադոն խաթել է, խաթել, խաթել է։ Ռադոն չի ասեմ, մտնում ասեմ։ Արդեղիք մոտ մոտ, չէ սամ գեյմ չեմ կարա, հեռախոսով եմ, կոմբով չեմ էլի, դրա համար մոդեր չեմ կարա տամ, մոդեր ովքը կա ասեմ։ Ռադո չես կարա մտնես։ Կապիտան Ռադո։ Շակալյովնը։ Շակալ անասը։ Շակալ։ Հարմար վհի։ Հարմար վհի, լավ, հարմար վհի, հարմար վհի։ Ուշքոս կանեմ։ Ռազը զբաղը մարմնակ թույտեղ սիստանքիս։ Ուրա։ Այս տես լրվում ռազ։ Ոյ քո խպին դրոն ես։ Խպին դրոն ես։ Ինձ ինայի, այս տեղ մարդը մտնում լրվում իրան չեն տենում։ Նուր։ Չոտի լում տեղավորվում։ Վայլուս ռազ բարե, նորից վլոտ բարե։ Խոսամ ռազ։ Վլոտը գրել այսը կխոսամ ռազ։ Քիչ անեմ, 9 հոգի մարդն է։ Առաջ փոլովի։ Որտեղ ժամը նորմալ չես ընտրված։ Բոյրիկունը չի կարողանում։ Դամարը մշակ։ Քիչ էր կարա առած վեշտը իր գնես։ Կամ նախած զուշացում կծ։ Նախած զուշացում ապեր ասի արագի մեջ անեմ, օրը խփ։ Շոգերը մեգա։ Բանը թռնեմ, հա։ Ասի թա բանեմ թռ։ Չէ, ասի արագ անեմ առած նախած զուշացման։ Դերամ ինչքան մարդ կմտնի բարև տատ գեյմեր դու։ Ես եմ չատը, չատը ես չեմ կառավարում, բայց բան է, մոդերներ կան մի քանի, նայում եմ ես չատին աչքի տակով նայում եմ, տենում եմ։ Չորով ինչ է գրում։ Բայց մերար։ Հետե լավ տաս։ Ասի ռազ մերար հետե լավ։ Հետ չէ լան, ես եմ եմ։ Արա մի օքյան մնացը մտեք ծխենք։ Պրատիվնիկ բլիսկա,
Охраняйте химконтейнер. Готовьте позиции. Охраняйте контейнер. Я выхожу. Победа. Противник нейтрализован. Բարև, իսկ չես խաղա Resident Evil-ի հետ Hard TV-ի չունեմ։ Resident Evil-ը համ արդեն տեսել եմ Սախ Պրախազդենյան։ Չի հետաքրքիր խաղա, բայց կարճ է շատ։ Արա, դա ավելի թանկանոցին վեկալանն է։ Յախ։ Դու հա, չէ՞ դու չես։ Նո, դե դու ուլտրա մեգա զադրոտ ես։ PlayStation 4-ը։ Օկրեպլեյտի պոզիցիա։ Ես դες բան չեմ։ Արա լավ, Էրիկ չես 2 օրը մուտի տանես հանգա։ Այո, չացի էստելը բրո։ Ասի հա, վերցնելու եմ կամ մյուս ամիս կամ մյուս ամիս։ Չեմ ասա այս ամիս եմ եկա։ Ես քեզ այս ամիս ես վերցնելու եմ։ Որ դու ասում ես, բայց ասում ես իր այսքանի վախտը վերցնելու ես, յանեմ ես դες բան եմ ասել։ Ա չես ասել։ Ես ես քանի վախտ է, դե բան եղավ այն մյուս ամիս։ Հա։ Հա պուշ ես։ Հաստեից ես վերցրու թե։ Չգիտեմ դենը։ Սոցիալիստ է, հա։ Դե բան։ Ու ես PlayStation։ Նա։ Ախ, արի բիլիարդ տան։ Ուրա։ Արա, ինձ փագին ներս, արա, ինձ փագին ստե, ես ով եմ։ Որտե՞։ Եկա։ Երես լաս։ Раз вооружение кончи, а мы байлус здесь. Байлус. Ари. Пацаны. Нерс чем это? А, то есть так кцеть ее раз. Сигар. Кцелем. Сейчас вооружение кончи. Лав, это галис. Датчик пульса заработал. Если бы тебе бы сто сотки, он сто кончи. А, ты дук кончис. Вооружение хэп кончи, да? А печкан вахты только процентник. Телаги. Իմը չի դուսով կեն վարուժ որ գրում ես։ Քաշում ես։ Խոյելն են։ Բարև զավեն խաչատրեն։ Դեն առաս հելի խփի, ռաս հեսա դեմներես։ Այ թռելա։ Տոկ չունեն կյանքը։ Ալո։ Այ քո խփեց։ Արուժ։ Ես կախել ա սթրիմը։ Չէ։ Գետ կոմոդիցը։ Նոմի մոդիցը։ Կախել է։ Հելավ դեմս։ Ադերած լավ է։ Նոր մնա չէ։ Արա չեմ անե, սկի չկա պա է, հետ եմ ասում։ Չէ, PlayStation-ով եմ ալի չեմ կարել։ Նա եմ ասում։ Да, хага, жоохортса кашат лав хага Rainbow. PlayStation 4 ունեցողա։ Չէ, դե կոմպի վրա, լավ, կոմպի վրա 60 FPS ավելի հեշտ է խաղալ։ Ո՞վ ասում, ստելա 60։ Հա դե, չէ, ընդե 60-ը, ստեղելա 60, բայց ընդեղ 60-ից ավել է կարա լինի։ Ասենք ընդե ֆրցնում ես, ինձ ռեսկի, ինձ մի 20 կրուկ ֆրմավ, սկի ասենք կողքից եկա։ Ոստե կան շուտից էլ դստում։ Արցնես դից դի։ Նա դե ժոստիկով տենց անհարմար է։ Իմը տերորիստ հանդում է լավացում, գիտես չէ՞։ Հա, է պրոյի վրա տենց։ Ապրիլիտի գեյ հիմ կանտեյնը։ Նաման ինչքան համուզում եմ չի առնում, դեպիլ եմ։ Նամանը բրլյանտի քարերով է ուզում առնում։ Մերեմ նարաս։ Չէ, արա, վերևը չէ։ Դու շատ եկեն, ինձ այդքան էլ դուր չեկավ։ Խաղը, թե ինչ։ Մեր կարա փչացավ դուր։ Մյութա դրած, փչացավ։ Զոմբին ով արա հելը վերև նարաս։ Չգիտեմ։ Ժողովուրդ լայքերը չենք մոռանում, լայքերը, որտեվ լայք քիչ է շատ։ Գնացինք, ուր ես։ 20 հոգի ա նայ։ Նա լավ նա է մենի լավս։ 21 հոգի։ Այս մոդեր չեմ կարա տամ, ասեն քանի անգամ եմ ասել, հերախոսով եմ։ Չեմ, չի լինում, հերախոսով չի լինում մոդերտը։
Modder mi cişka temiz? Ha çe? SSD. Tarayız razı de. Matlen fiyoz denem heylem. Var açayım ekin. Կորը կողքից խփեց։ Մեկին խփեցի, մյուսը խփեց։ Լա հա, կլնի չաթի կաններ, կսկցի, կսկցի։ Ուզում ես կսկցի։ Լյով մենակ ես մնաց, եկ ես կյանքով։ Մասկերով տայլ է։ Էլ է ռազ։ Այսինք։ Պարկել ես վետ դրուբի մեջ։ Արա կերվանք, արա, արա, իշիր, արա։ Ապը մոդեր ինչա, մոդերը, մոդերը տրնա, որ չատում կարումա կարավարի, այսինքն մեկը մի բան են չի անում, թուր կարումա, ասինք մեկ օրինակ չատի կանոնք չի մանձրի պագի էթի տոն մենի չէ, ասինք չատի կանոնա կցում ու ինչ-որ մեկը խաղթում այդ չատի կանոն, ինքը կարա բլոկ կցի, կարա ժամանակավոր բլոկ կցի, կարա կանոնները ադմինը լներ, տայս մոդերնին դներ 129, ուվ, ինչ շատտվեց Այսքան Բարես, ես կարամ այդքանը անեմ մա հեռախոսով Հեյ լավ հաջող ձեզ, հաջող Անգուս քիլեր Հաջող աղբեր Հաջող աղբեր, ռազն աղբեր Ատմենատու Սի ապուշ, ասում ատմենատու էլի չի տալի Դու դուրխի ես տա Դու ես կսե, դու այդու արա, ալարում ես Կանչի դե տաղեքի Դու կանչի Իրար դեմ խաղանք ռազ Դու կանչի Հա իրար դեմ խան, ճիշտ ասում Ճիշտ ասում, իրար դեմ երկու երկու Չորսով Չորսով ով Եսո ռազը Դուք ձյում բերով Կանչի դե լավ, կանչի լավ Բարև բոլորին Դու հարցրի այն ա, լսում են քեզ Հան էլ ես կողիս չատը ռազ Կողի չատ հերը խուսում եմ չատը նայում Ես չատիկն ենք ասպայում Որտով հան էլ ես Հան էլ ես անհարմար է Հա բան փոքս անում ու Ասեր կոքի են էմ ռազ Հապում եք Հա խաղա դուր ես եկավ Հա լավ խաղա շատ լավ խաղա Բլոտ նուրա Ստեմ Դե մտի Դե մտնում Շուտ մտի Չէ, վլոդին լեոնիդ ենքանը հարստվե, վլոդի ուղեղը կախելա Լյով երկուս երկուսի դեմ դի Ինչ առառազ, ինչ առասնում Ապե բան, են դու էր չէ գրե գրել էր ոնց են պլեստեյշնը մի ասնում Հա, այդ ես ինա դե գրե Լյով երկուս երկուսի դեմ դի Ետի ոնց է ուզես կարասմատ Ես զզվես ժոշտիկիս մերավարը զայրետք եմ պրծնիլով Անա Արայա չկա պլեստեյշն չորսի առայժեն Կանի պրասմոտր պետք ունենեմ, որ կարնամ պարտնյոր միասնեմ Ուրեմ են նայց որ պարտնյոր, որտև կոնքրետ բանը, վեսպեն, լով, կայնի միրոպը, միրոպը սպաս Այս ասենց կելեք խաղան Ասարալում, ես կպատասում Բանը, սկսիրով, ուրեմն, վեսպեն, ա, ռադու ասա, վեսպեն բանա վեգը, 50 պատվիշիքից էր բահկա վեկալում ես ամ, նախորդ ամար Հիմա բաշե հաուրից տոլ երկովորից համ վեսպեում համ էրում, պետք կա գոնե ունենաս մինիմում 3000 պրասմոտոր ու երկովոր պատպիշիք, որ կարնաս բաժանորդ ունես, որ կարնաս էրին կպնես կամ վեսպեին։ Բայց վեսպեն, վեսպեն փոքր ալիքներին ձեր չի տալի, ավելավա էրին, որտև վեսպեն եք որ կպնում։ Ալիքի մոդերատորը լինես։ Դե դի պետք է տաս եթե բայց ստրիմ եթե անում ես Ինչի դա պետք ռան Ինչպե՞ չի
Yo, Asma garajı mı ne Neyse. Mola garajı mı ne lan şöyle çıkıp. Mekke kavyera alo mesaj cagera. Hangi stacı kesin şu atı. Zvon mi tabiç lövna. Mi anka mi jog işte oba. Մրցով ռազմիս կամ ախտավիշ չէ։ Նայես Twitch-ի միշտ չեմ խմում, ախտավիշ չել ունեցի։ Ես ունեցել եմ, ապուշ, արա, ես քեզնի շուտ եմ ունեցել Twitch-ին։ Ռազ մի վայքյան, ռազ կանգնի, ռազ կանգնի։ Ինչ ես այ անում, դեպին էսի։ Ինչ է դուր։ Ապուշ է շոկեր արեց։ Լյով կարվել են քո պատճառովա։ Լյով, ռադը միշտ մեր։ Ոայ քուլ, ոայ օ Раз вот там каракит значит. Че вару? Раз бабки не че. Стерчи, стерчи. Раз дай мета. Вот сирта скайна в раз. Раз ведь кянка в раз, ведь кянка. Сирта скайна в раз, попри сенка в раз. Йов, зазвати рады ли сидеть? Ара, Левон. Ара, Абаран. Tajikistan roste abaran. Azbekistan. Ay kara kapes. Ara lara Kabanistan'ın ne? Lazi bırak. Vez kank her. Vez kank çıkar. Ete çıkıper amot. Do vez niye çıkar? Çıkıper amot. Lova çe var o zaman. Asi. İş kank ya anka var. Do lo lo. Sanki etkileşman nesli. Kapel ne mi sen netero? Չա։ Նու մերն է։ Ռազ օրենքն է, ասա թող վիդեոն քցիկ, հա, կասեմ։ Շատի կանոններն է երեմը գցումը։ Ասում եմ, բելիտի նման եսի մու դու ցամտուն զզվացի։ Այդը խփեցի քցեցի։ Վարժան գավ, յոգի։ Որտեղ ինքան էս խոսում չեմ լս։ Արդե չատն եմ կարդ։ Տեսել եք քեզ։ Ոայ նու լավա խփի վարժ։ Վեդրով ջրով սփանես լովին։ Ինչո՞ւ ավելի շատ։ Չգիտեմ, Hard TV եսի։ Աֆերը ռարման ջան մտի դես, բանի իրը։ Թափը ռարման 5 րոպե։ Ժողովուրդ լայքերը չենք մոռանում, այս GTA ուզողներն են դիսլայք դրել, բայց դե լավ, ոչինչ բանում են, լայքերը չենք մոռանում, որտեղ լայքերը քիչ է։ Արա Արման ջան, ինչ ես հավայ խոսում, լավ էլի։ Огромная мото там. Просто древарус кушка на сейши не манчин будет. Эй, сину манка матнес. У нас капу манки, я зимом сэр. Еще капу. Колючка есть. Сейчас я тебя возьму, нахер, да. Արա հեսա ստեղ լով ստեղ հիբանանը Արա լով ստեղ վարուջ ու պատուանի ջարցես չտեսա ներսնը Ինչ անեմ ռա սիկյուրը լը չի ար Մետ կամերա է մանը ու նա ինչ վես եմ կոգտեի Այս դեղ ընս կել մաղա չես Արա խպի մենչ ոտ Հենց կամերա կցեցի խպեն Մի քիչ շուտ որ ջոգեիրը տեղ խփե իրա։ Դες մենք ինչ հիչ շուտ ապերեմ ես իրան ուշ։ Չանք։ Բայց Սարմանի խիս նամակով գրում։ Ադե մոր մտնի տենը կարող եմ ասեմ։
Stay chillin'. Rozu webcam raçunu erik. Erik lobe tırsırız gerav. La. Eş kez gerav. Amma. Давай сделаем мисс, стрим с целью, все, портал. Чейка. Сейчас, Володя, если в Хорватии орна. Володя, если в стрим чьяну. Мангала бедела. Лев, засоци, я спамам на канум лубы. Оф. Спам, я сам, я ты мэки хапеле, где разные. Alright, լավ չես ասենք ես ես չեմ եկել, ես դեպիլ եմ։ Ինչ է գիտի որ կամերան են տարած անում։ Բոնո։ Յովելի չսես դիտրտալ վերտերից մտնեմ։ Ճերազնա ապը, ասի ես։ Արդ հերիքա գցես, վլո չի կարում խաղա, ասի գցումը վրա ես։ Արդ ինչ էր ասում որ ես էլ ասում ճերազնա դու ներվա։ Armanı asma tarak da çek kar, meli xaga kar deli ob, yese uri şem çe asma. Anlı ver. Ha Arman, verçi, verçi taraçim. Araç tekniz verçi. Zaryad podryvu gotov. Vah Levan. Ya anne şu ne su? Afri razı, afri razı ver işte. Şara. Kalksana du çe şara. Ben bans tane ne kadar kaşe sen renke di vakte değil. Yok çildim. Renke de var sen bana. Afu şara. Ta konuş mu ben dusmat ne bomba dari. Direkt sen esi gene mekin kapım çok hem fuse var esurur. Nube şara. Lov nube şara. Nasıl çok hem bomba? Lov merdum esi. Ama nube baba inşa. Գցեմ Armenian Channel, աշխատեմ 3 շաբթի, 4 շաբթի այդ կողմերը։ Կոնկրետնի Նուբլյովնա։ Սուսելը։ Ինքա աչաս։ Վլո ճիշտ է իրաս։ Համբոլ։ Ենա վարժան դեպ սիրուն բարելով գալիս է։ Նրաս կլնի ձայնած մի վարկյանով կդրես։ Մեկա մերնելու ես ենլի։ Սոսվեն ես կրենք։ Վարժ նուբ ես, չէ կորցրիր, չէ մալատ ես վարժ։ Լովի։ Թե չի գիտեի։ Aa hadi apuş çe sar aç. Apuş et lan. Vay nu. Hadi motor ka karik kayl. Aralen de night reaction var indi kangir stan mı? Çe motor ka yerim aray nu blovi asaz mı? Resi füze yare. Vlot kez asuma varman asma aray nu blovi asaz mer temi baygushnes. Aa radeli armançik. Gna okey. Ա չէ, երեմ մենակ դու գցի։ Ելևոր մենակ դու։ Բայց դու ես, ավելի շուտ ոչ թե բայոշ ես, այլ նուբ ես, չես կարող խաղաս բրեքներս ես գցում, եթե վիճի սա երկու անգամ փանես նուբը փագիր։ Ուրը դու վտա տերմի ինտր էլի կլնի։ Այն երեխեքի սենյակ, ընտրի։ Լյով, լատենս լավ չի, դի ասա ուր ենք, ինչ ենք անում, ով ինչը։ Ապե ես ճագերը ռազվալքիր է հեխավում, իշոր թեմակը։ Ռազվալքիր։ Եթե չէ որ իմ ասան ինչ պետի փոխվում, որ երկու նուբ ռազվում, բանա ես։ Ապո լուջ խացողը լի կաղա մի բանան։ Լուջը խթա� Pistoletle de yordu uzun hafta. Ben uzun hafta maden içerisinde mi kaldım? Yok ama biraz biraz. Uncharted, Uncharted ne kalın? Çem anısın? Yaka vakti çem hası uç boş doksu uç Uncharted uçuk anda olur.
Raz ne ki bağırt sanırım. Գրել է լյովն էլա նուբ, հարմանն է ասում, հարցնումը Ասը Ես ամ Արա ռազ ասիս ես կաց Հազ բաղկվի մի յանից, ոտև չեն ես Հազ նշում Արա Ես ամ բաղկվել է ռազ Բապսի չէ իրեն եմ ու Asma Arman asma ara bazı mıyız? Apuş razı. Apuş duyuyuz ara bazı mıyız? Ana ney? Ante uşat iz. Ne? Kaçam ortaya diyecek kalın kaçam. Yesim hazır et sayda. Yeter online o ve sözüm tiyar ne zite. Հինգ նես ուզում, հազրած սայքա, ռուտոր Սատազի կանելը պագում է, կերյակարած այդերի մաստին է ուս Բան, Rainbow Six Siege Ապուշտեղը նի տե անդրում տղեք Արի իստեմ ապուշտեղ ընդրում, դենում ռանդում է սխմում ապուշ Ընտրելի մոմար ես չասրեց Եմ որդ բան արեց, ինձ պանեց լովը Հրասում եմ նուբա ասմու արմանը չէ Բա բար է բյագեր, ոնց ես ինչկա Արամուն է նուբ չէ, ոստերիք դու հարամար իշ խաղը մի շապատը Բաղթիս դուզ, նուբ էր էլ էլ կրակինցի բլակ Աբա նուբա Պասն Հազնա պետի Արդի հերիքա կցես վրես, եսի չի կարում խաղային վրա ակցում Սպան է դու Ինչը բար է արը, բան եմ ասե ռազին ես, տղեք Ու պար այդ որ մին ումներ ուզում ինձ եղպեր Լովնա Eşim ne, kalan çekti eşşşşt Gelaz uzmaz, esel gelaz ve kalem esek spanım Sıla eşta kalan gelaz var Hayo tiyer Eşin var mı vazi var Aslında ne uçak Arada aracı kıpırsın Rainbow Six hiç rast rayın seto kalka yesim karogalini Barev hobo, grela barev hayerin Hıste of of Hayi çi Ինչ գիտես ռաս, կողոմը ամերիկացի ԵՊՍ-ով մի բան դրուգ է, քեզի մտել նայում Բանը, հովուն գրել է յա կոնկուրս կապավ, ջան, լյով, ինչ ես խաղարկում Ես, Minecraft երեքը Չէ լավ, գնանք լունում նորմալ բան Լյով, ուր է ես դնում, ընտրի արա, այսա ոչ մի տե չի ընտրում, հետո ինձ է ասում Ա, դե չէ գիտես ես Aldi, temper leona. Çok güzel abi, hiç iyi değil. Böyle mi anlatalım? Kiz bedroom'um kamer metin benim olmuş. Kiz bedroom leova istem bak çiğ bir tane var. Çeyin bak da Arman'ın leova kamen mişti ben yaptım. Ne tür nube? Ya Arman ne rüzgar? Esen en mis nube. Mutan frosta en mira leova. Ah nube, bet du es sarin nube es velo da asumna to. Ne mutan? Ah mutan. Ա, գլխավոր նուբ է դու ես սաղի ակաունտները պագել ես տալ Ես չեմ պագել տալ, իրանք էլ էշ Իրիք ապունեմ Չէ, դու ինկրիսավարի էթ ու մեջ ես ես կծուրստությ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  Հատե չէ Ubisoft է եսա քոննա պավել Ուղղթը մատում Ոյ արա Արա կեժամը չեմ կարում խպեմ ռատ Պատից, պատից Արա լով աղթուրիս ջուրախը մում խպի
Ууу, лавна. Ара хово лавел еш блок цем натури. Рада дубанчей, ара ето бадо раз до мерлей. Ара ке ежа мо вери. Ара ха, ба, ес, лси, ес ор дусе ка инка фрац им вре, ес ира вра, каракец и кохка инка галхис каракец. Ну бро знап. Бро зерек хичер матар. Ес я опушара. Эрек мешне меве. Ну вас, вас. Апелен тез. Վլոդ գիտես չէ որ լյովս կլերոզ ունի։ Հա։ Բժիշկներն ասում են հույս կա, բայց քիչ։ Որ կբուժվեն էլի։ Հա, դու չգիտես որ ստեմ էլ ՍՍՍ է դիա քեզ։ Արա դե հա, արա, բա չես։ Հա, հա, լյով չես։ Противнику удалось обнаружить контейнер. Остаётся 10 секунд. Ya bak abi lan parke damage bile kalmış kendini. Alan. Aa var da minor geçecek. Abi fayna çıktı. Tikina, ben mor tikina. Spasi, spasi, spasi. Yerim canım kıçı komentleri. Ne var dur. Ne kanunları komentleri. Komentleri kıçı. Abi ver. Abi ver. Ne yapın? Sıtela et. Oy kora. Ara çey tese. Çey tese ara. Adırat ya. Keşe var hedef çıkıp. Özgüyüm. Connection zero ya. Tarık. Արդեն Հովոջան ինչ ես գրում։ Բայց ո՞նց է լավը դրանց։ Տնին։ Ու բրա։ Ինտերնետ չունի։ Ինտերնետ չունի։ Ասա երեմ։ Ադրանց որ հետևից ինքը բացում ենք չի ճգում։ Արա ես չեմ բացի, ապուշ, արա սա բանը դոկը ճագուս չունի։ Դոկը ճագուս չունի, այսի դարմա է դա։ Սլի ջե բացում։ Դոկը ճագուս չունի։ Է, շխուլ է սրանց ուրը։ Խուլ է դու ես արա։ Մի նայ ոնց ենք ես սրանց ֆոլով ես անում սա։ Մի հատ էլ կրվեք, հա, չատ եք ուզում։ Հա, լավ, շո չատին չեմ նայի։ Նորախանք։ Մենը խաղալ ոչ չատի մին է երած, դու կդա։ Viber може читать SMS, Messenger може читать SMS. Раз може. Արա դե կա Էրիկ հաչած բան արա։ Ամեն նիկնեմ եմ ուզում։ Արմ Հովոնովա։ Dark Lord ախպեր։ Dark Raz, ես դու դի բան, կանալս անու փոխում գրեմ Dark Raz։ Հա, ես է գրեմ Կացին Լևոն։ Ահա։ Dark Vader. Dark Raz. Ale jest wierczu, my z tego trzeba dingrej. Grej, gierra. Noob raznak. Noob, ale hle wlo jogum jest, chyś hambale bana. Noob a, bel chagal się gini. Apu, szara czatę i najo. Bo wraz mi czat mi najo. Daw się na mi. A bel jogda, a skata nie jest. Spone, czy anta pdyty asyns. Kids bedroom, czy endemne. Ոչ իմ տեղն է ռազմը։ Օբյեկտը նյութ դառնա։ Բայ փախի դուզելի։ Տերապքի խաղալ չգին է նայում ու։ Այ հտակը տարելով չի։ Այո։ I love you։ Այսով ասիրուն Frost դնում։ Բարև ձեզ, արա։ Դու գիտես որ ռազմը շամշանը իրար է դնում աշտի։ Ես դու իրա բանն էիր, դու իրա աշ ձեռն էիր գրով։ Ապա 7 մատավի սևով ես։ Ապա առաջինը յուրանը։ Ու չեմ իմանում որն է, թե գրել է։ Հա, յուրայինն է լա, յուրայինն է լա iPhone 7։ Հա, ու պես սաղինա iPhone 7-ը բացի գերնի։ Օրա խփեցի, խփեց հետևից։ Արայ, խփիր, արա ֆյուզով տարա։ Ես եմ ժամը Minecraft։ Երևի եմ ու շապատում եմ։ Այս խաղը 10+ գրած է, բայց հոմ են չէ։ Դս բաներ չկա։
Asıl orası salmaç. Ay unutma tabi sırf samar sağa da iPhone yaptı. Samon ne ara? Hape samon amene araçinne. Samon ise amene araçinne. Ne samon tese inki duet asus naye sa sağ yatu vet menar. Asi ha. Լյով բալատունը փակվել է։ Չէ։ Բայց դեր we are in close բալատունը, ի՞նչ այդ օրներ պրոստը փակ թե օբշիա։ Այն նոր յուբիտոմա։ Այդ օրը փակել էին գախտը։ Ակնո պերիկրիլ։ Այդ հոգնածը։ Ան ջան։ Օ՜, վարա։ Արա դեն հյով է։ Ոչ է, հա։ Ещё 10 минут. Ի՞նչ։ Ի՞նչ ատումա։ Բայց ի՞նչ ա գրել ռազիվրովը բան գրել սամոն։ Պրոտիվնիկը նարոժել հիմ կոնտեյներ։ Ի՞նչ ա գրել որ։ Ի՞նչ ա գրել։ Ի՞նչ ա գրել։ Չէ, գրելա ռազ հրաշք է, հա, գրելա բանը Rainbow-ի պրովա գրել։ Արմանն է, ես ի՞նչ ա գրել հովոին, գրելա Արմ հովոնովը, դաս բանը սամոնն ա գրել։ Մուլտիկ է սա։ Ինչ ախոս։ Արա, ի՞նչ ա ելել, լյով, արա, ապա լյով է, մեծ փիլիսոփա է, ինքը իրան խոսում, հա։ Ինքը իրան չգիտես ինչ անում։ Ապա փիլիսոփա չէ, դա գիժը։ Դա գիժը ավարտը փիլիսոփա։ 15 րոշ չնա, դուս հրաս, կարաս ինձ ծնակին խոս։ Փակիր ինգի։ Լյով, կարաս տակլոր հերնես հրաապարակով վազես։ Հա։ Փորձել ես խելի։ Չէ, չէ, դու մի անգամ փորձել ես, հիշում ես։ Օ, գորելով վազում ես։ Հա։ Վիդեոնն է։ Չէ, վիդեոն չունեմ, բայց խնդալու եմ։ Եթե վիդեո չունես, ուրեմն չունես ապացույց։ Բարձր բան։ Դու մեկա գիտես, քո քո խորքում։ Որ դու հա, ոչ։ Աբուշի մեկնես։ Իմանամ, բայց։ Ու ապացույց ունես։ Հա։ У токи гнанов кчацан. Ինչն են պալի տանում, հա, ո՞նց ես խոսում։ Ասում եմ ռազլյովին խի ես պալի տանում։ Դա ավշե սովի։ Հավիկ։ Գնա։ Ո՞վի վուցենը կարատել։ Առաս դի ումերա ես։ Հովիկ։ Արա հեսա, արա լյով։ Այդին վրա քիչ։ Բզեք ես դավնա մտա, է արուն դավնա։ Այդպես կան առաս։ Նայած։ Արա, արա դե լավ։ Ամերիկայից է։ Արա դե ես ապուշա վլոդի վրա վազում մեռում ասում լավելի ռազարա, նուփ համար մեկ Երևանում։ Ես դե մնես, հետո դի չնել։ Ասում Ասում լյով ստե, հա? Ասում լյով ստե, ապուշը գիտի պիտի ընդ տեղը կայնած մնա վլոդ, ասում ապես այդ մեր։ Արա ես հիլա քո խփողին խփեցի ռազ, այ դրա հետ չի։ Ապա ես երկուսի թե կամերակով տես, հա կամերակը հանեք։ Խելացի ռազն ապա։ Նայ, ճոգում է սաղին վրա ակցում, սաղ, սաղ, ինչ կա չկա։ Հա ռազ, ոչ խելացի ռազը չտեղ։ Նա էլի էլ նույն է իշտ տեղը կտրին, կարաս չես կարում ու իշտ է ընտրում։ Ապեր, գիտեք ինչ են է, գիտես ինչ է անում, վլոդ ես լովը։ Այդ հումա ապեր, ռանդոմ է ընտրում, ասում է դե ինձ է, ասում մի ինտրում։ Հա, դե ընտրում ես ենք իր բետրումը, ես ենք նում անձ։ Այլի պրոստ էլի նստաց այլի միդով ինչ կենտեր է, Հա, լավ, ես կեմպերն եմ, դուք էլ ոչ չլինեք։ Բանդիտ, բրազը բանդիտ, հա, պրոստը բանդիտ։ Պրոտիվնիկը նարոժել հիմ կոնտեյներ։ Արման, նրտենս ինչ կիլեմ արե։
Երկուսինը միանգամից։ Եար մրա բա խոսացի։ Մաթիքս էլ նուբ չեմ։ Արմա մտելը ձեն չի անում էլի, Արմանը ներվայնցած անտեղ արա այս լոդարը յախ կրա։ Արա դա փախած դու լյովի։ Այա։ Գիտի վլոդերը քեզ ինչ ասես ասել։ Չէ, մի 15-ը։ Արա բայց դու ո՞նց ես նու բնեցրել։ Արա գնաց Վարուժը, այն աշխար։ Արա լյո Վարուժին սպանել եմ Սիչորսո։ Հա նույնտեղից է գալի, անընդհատ նույնտեղից է գալի։ Գիտե, Վարուժ կեմպեր Վարուժ։ Կեմպեր չէ, էշ։ Սկես լիտ, ընդհատ։ Ոս կարա մի մարդ որտեղ որ վեշնի նույն տեղից է գալի, իմ կեմպերը լինի։ Աբսոլյուտն է էշ։ Նայ, գոյ ուայտես։ Կաֆը, ուֆա, բոնզի ջուինա։ Արդ կաշավ չես կարում պատը նորմալ բացես ուրայն ու։ Լավ, բլոդը լավ մոստ իչ հավ սենց։ Ես ամտում եմ կախտրի, ես ու Արմանը դուք իրեք նուբերը ձեզի կրեք։ Արա մտեն գոլեն դե հոգնա։ Հատը չի շուն մեն դզմա։ Արմանը ներվայնացել է, ուզում է ներվայնությունը բանը, թափի վլոդի։ Արմանը լի գգամ կկայնեն դեմ։ Ասկե դա կանտն է միշապոտ պակ։ Դա կանտն է կպրանին մյուզիք։ Ապայ, թե չէ, թե բան Այդ ոչ մոդեր չգիտես որնա բլո։ Հա գիտեմ, այդ իրանց ինչին է պետք էդ մոդերը խոսել։ Չէ, չէ, սա սթրիմնին մոդերը։ Մոդեր մի հատ կա չաթում, այնա կանոնները կցում է, բան, նսստեր են, եսի չեմ կարող։ Այդ իրանց ինչին է պետք ոնց որ բանը մոքուտ է տալի։ Չէ, ախպեր, դու ինձ էլի սթրիմը նայում են։ Ինչ-տա պես մոդեր մոդերը։ Լյով ուր են որ։ Ամպե իմ տեղը։ Ապե ուր են, Չպոլսկի TV է։ Լյով անունը դրել եմ ուրեն ինքը։ Վարուժը բանզիտ է։ Սիտուացիա միան, սիմտի տուտորիալները ընդ էլ 3 հատն է նայս քիփարա։ Ահա, մտել ես մեր մոտ ի՞նչ մանիսա։ Սիտուացիա։ 600 տարցա տուտորիալները վար։ Տուտորիալ, տուտորիալներն է, տուտորիալ։ Տուտորիալներով տալիս է։ Արա հելա դեմս։ Շճոգի ռազն է վերցնում։ Վարո։ Один враг ещё. Ой, да, хоть не мать. Էլ բանը բրա նա խելացի ռազնախ արա լո նատուրի չի դզում քո այդ խաղալ արա չես կարում խաղաս մեռում է ինքը պերվիշտի գալի ինձ ասում արա միամիտ ինձ խփում առազը չի շագում չէ չեն փակի հարցի արա հա միամիտ չեն խփում վլոդը լավի գալի քո գլխից խփում ամեն անգամ Լավ, վլոդը ուժը զզվսրեց, սյո, նա ինչ եմ անում ես այդ վլոդը։ Ես է, ես սովար, Արմանն էլ է մեր է, դլա Արմը մի խաղադում։ Արմանը, արա հան իր խաղի։ Այլ լավ արա։ Ես է պրծել մենք լավ վերջրը անդա։ Արա դե չեմ ու եմ իսես կրենք կասին Արմանն էր հետները դրա համար, զուտ դրա համար է։ Արմանն էր հետները, պրոստը չեր խաղում։ Վլոդին է Արմանը գիտի, տես մի բան պետք է ասի։ Արա բայց ջոգիր, չէ՞ վլոդ, գցում եմ ասում եմ Վարուժ ժողովի ու Վարուժ դրակ։ Ապա Վարուժը տեսավ որ դու քյուզ ես, անոն փախավ էլի հետ գնաց։ Իրան թվաց կամեր։ Փախավ եկա Վեսյան, մեկ քյուզով վրեն էլի։ Ադե։ Բանն է, լյովն է բանը։ Ինչ է նոտը, պրոստը։ Լյով արը դրոնը քիզ մուզը։ Մաշ։ Ախպերիս սառնորակ ջուր է, էլի չի տախերը գնացեք Վարուժը։ Ասումա, արա ինչ ես խոսում հովով։ Ասումա, արա խելոք մնացեք Վարուժը էլ ձեզ ախպերիս սառնորակ ջուր չի տա։ Մի խփեք ռազիրը։ Նե, ես ճոգի ռազ բանը, ֆիզով լավ ախամ, ասիր ես ախամ։
Fuse var mı ya? Razen kan bana fuse filan var iman kırla bana. Esa esa stelio esa ne esa lo se. Kapıya ana. Ara hapuş bu kapı mı ilk atı spota. Yine ne? Ande. Yes te çem ra çem tenim duvar des. Krishneri mi rova az buzum amek. Vidu poisk. Dişki des karışar. Taper pulsem. Ne zinda spanı lüşşe. İma ende ara. Şişiki Stoykov. Ha, avilla, mi atmış personajlar karnes fıştı. Bu ne iş böyle? Bazı kere. Ух ты, чё гидей? Разве тебе ещё сильнее? Լյով, ռադդ քաշի ախորպես, արա ոնց որ գիդինքը բան ամենալավ խաղացողնա դրել է սաղին ասում եմ Չես ծանում որ ո՞վ է դրեին բխամը լինել Արա ասենք բախկվել եմ աննասուն վրա այդ հա Ստրիմ չգիտեմ Ուրիշ մոդեր չէ չկա Բորլանդ կա։ Արա լավ հեսեն, լավ սկանեմ արա, լավ հեսեն։ Լավ գալիս է մեկը մի կոմից միշտ կոմից։ Լավ հենա է մեկը դուցը։ Այո, այո լավ։ Արա հեչոթ է մեկը պեչոտկի կպել են։ Ադե վարուժը վարցանում էր աղբյուրից ջուր խմեց, լավը խմեց։ Չէ, ադե վարուժը վարցանում էր ընկնեց փորոսից։ Նայ, նստեն, նայ, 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 տղեկ, նայ։ Արա դե չի դերոգի։ Արա վարուժ ոնց էի թռևը բանի մեջ։ Ախ չեմ կարում է հերը խոսում։ Ara vallahi zeti işkan kille sarı ara gırva ye. Orta boring kutuna iyi kapma ya. Razı ne erkuan kam kutuyla kapma. Nişte sizin erkuan kam kapayla mı yatan değil yine? Erkuan kam kutuyla mı gedi? Nişes kapay. Nişes kutu. Kerenk el yüzü ne ervan sa razı et. Çem kam ha. Raz mi kiş kam et karta mı içer? Arman ne? Raz Arman tutorial ne ne hiç? Tutar ki ve tara apur. Այսինց Հասով այսքան անում սպանի գոյ Ինքը մի քիչ ուզում եմ դու ես ուզում ժամանակ մերսի շատ քեզ էլ Աղբյուրի վարուժն ապա Էշրեսն աղբյուր Չէ ապա լյովը ինչ լնում է լյովը որ էշա էլիպտիկցին վրա լյովը որ դեբիլ է էլիպտիկցում այն վրա Ոմը նոր է զարդնե Հա ապա հա նոր է զարդնե Հա Vay. Abi չես հասկանում, ասում նոր եմ զարդ։ Լավ Սեփյան, դու զարդրուտ ես, դու level չես, դու ish ես։ Ish զարդ։ Դուք գիտեք GTA-ով ձեզ անցել են։ Հա, որտե՞ղ զարդրուտ տիպը, ապա սաղոր որ մար GTA խաղա, ի՞նչ պիտի, պիտի անաս։ Հալա որը ոչ չեն հոգում։ Ish խո։ Դե մտի արա։ Arman anonu ince. Armda çor çor çor. Çor çor çor. Aa, güzel not. Ne dedi lan ofçi? Lof patra, sta lof. İnç orası. De mangalı asetsi bana ara. Kamatsiz ber. Ne veli utum esala. Բեր քիո բեր Լա չես ման բան Ուտում եմ դեն արա բտում եմ էլի չես բտում Սնիկերս անում Ռազ նարեկի ամենասիրած գեյմերն ես բայց ռազ ի՞նչ գեյմեր Փախի յանեմ դու ի՞նչ գեյմեր Ասի դեմ քնեկին շատ բլոգեր էլ Այն բա քո դեմ քին մատնա յարա դու ես շատ շատ արա ուտող ուտող ուրացող լովն է ապա Նե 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 Չէ կարծում եմ բլոգի վերցել Չի ուտում է խեղտում է Ամա մտի շատ տապ մորոսանը
Abi şu şu tara lob insallat neres pasım ben. Korabatı sarı marmı pırtı. Çay hatı. Gete hençim kanalımız dara fazla ve çapat bir şey grazı ile kamar ne istem kıtsın. Daha çay sarı. Hala ne? Ne abi işnik lob ne? Çünkü de inşani mi bambt yani. Havon havon asuma lob erek vanis utuma. Hayır, eksik değil. Merci, merci. Şey, var, grill alıyor, başa çalıyor. Ne? Of. Boş sala gire, ey cagire. Ora vay. Ne uğraşla? Şey tese, pas yasak pohum. Arda yapmış, bagalsın asma sana de sıkısı, ara de sıkısı, inde lazım eğer uca, lof. Eee. Yok kez narek narek harcın makani kilo es. Akber vez harur. Vatsun. Ala hovo lav ya. Lav katakin kan hovo mi giriten sapuş baner. Çe faymu mar mana faym rey tayfen a çe jogi. Ne şirof ses lorvelen. Miyate kaban games ka. Ede duys. Kaçalım var mıydı? Kaban. Pere voçik. Ora WhatsApp'ıs girelim resursek. Ora hiç mez bana yok. Hey, çıkıdım raf gamer çıkıdım. İnternet tanıtım yazıyor. Oh, uzun bir sosis mi var gene kahacıktı dostum. Mince sordu ve sana. Sen de Loven. Loven mi kişi? Çiş tas kısmın kesis bu tıkları. Sen ne iyi ki ne tapın. Rada. Az Loveli mezmez kısmın. Loveli mezmez kısmın. Pırtma. Ales es hopsa piyani yana tar ela değer eta ve gele. Ինչա գրել։ Գրելա կարծում ենք գոմ։ Ահովսեփյանը։ Գնա։ Որ բանանենք դու ու ինքը մտնեք ավրեք րաս։ Էլի լյովը չգիտեր ինչ ասեր մի բան տուֆտեց Օրյանի խնդան։ Վարուժը, վարուժը ամենուր կգա դեզ կտանի աղբյուր ջուր կխմեք այդ կը։ Լյո, բայց вообще такого есть чем дуэс. Զանգենք որպեսզի ու գհարցնենք ասել ու ոչ կարա։ Չէ, լյո, вообще ты քեզ են բերելու, լյովին ապեր կառնեն։ Լյովին կառնեն կբերեն կդնեն գոմը։ Սուս մնա, ասում նոր տանկ մոտ։ Քեզ մեզ, քեզ նվլոտ են։ Ես լավ ստրիմ եմ այսօր։ Ես ստրիմ եմ։ Կարող եմ անես աղջիկս։ Ես կոպես էս չեմ դուստը։ Լավ դա ծիրա։ Արա լով ով է խոսա այն օրը չաթում ինչ էիր գրել, լավ էլի։ Հա, մի ինչ կարող ես ես այն։ Բայց ու՞ս դնում ես նա դնա օրը որ ջագերնա։ Դե թող գա դեզի ֆյուզի մի հատ կողքի։ Դեզի կողքի մի հատ ֆյուզի։ Գրել է լյով քո համար հովում գրել է քո համար գոմ ենք կառուցում։ Արա քյուզ արեց, արա ես եմ մենակ ներսը։ Անցան անգամ ասինք։ Զանջա թվայ դա սարա, հազար անգամ ասինք լեն կեմպերին է։ Ալեն կեմպերին է։ Ոչ, գիտե եթե։ Լյով, բայց որ այդ քաշով կախվել է ստրոսի շիպով, հա։ Դերդ կդրի ռաս։ Լյովը տրոսից կախվում է, փոխվում է գնում է լյովը։ Սուս է լրաց, էի քա իշեշ դուստը։ Իշեշ դուս չեմ տա ճշմարտությունն եմ ասում։ Մռնի գնի։
Ասկայտի չգնա ծախպր, այդ է հայ մոտ շուզը տեն ծալումը չոտ։ Հա հոսեք ենք են։ Համ են գիտես չէ լեն գույնը մինչև իմա են մոտ չիկասում։ Հա գիտեմ, գիտեմ, հար Ելի գնում ազի Դենիել ստանա։ Ա որտեղ դու ռուսականով ես արա։ Ա ես էլ եմ այտենց արա իմ լեզուն։ Ինչ կապ ունեն իմ։ Ա որտեղ account Armani անգլիական է, անգլիականով բացում է։ Իսկ եթե ռուսակ է, ձեր խաղը անգլիական է։ Ես էլ եմ արա այտենց։ Ա ճիշտ է։ Այ քուբ եմ ես։ Ինձ որ կտոցնես մեզ հապուսկի ստանի բանը։ Դա սիզոն փաստ չէ կարը, դեբիլ։ Нужно найти химконтейнер։ Մրի մդրամար անգլիական account բաց։ Անգլիական բաց եք կգա։ Արման նայ։ Անգլիական բաց ենք, էլի պետք է անգլիականով առնել։ Ես չեմ իրա բախտել ա դերը, նա փոքր է։ Իրա բախտել ա դերը, որ Թու արդից է բաց։ Rainbow Pagin։ Ուղեկ ընդեւ որ անգլիական բացում ես երկիրը։ Ես դուք ինձ բա գրել ապե ո՞նց անեմ որ 5-րդ փագը։ Ես ուս հայտ ես նոր չխաղամ։ Լյով որ բացում ես ին երկիրը ի՞նչ ես դնում։ Բան, Կարդիկիստան, Օկտեմբերյան։ Աշխատել է, լավ դու ընդ չափ։ Նայել եմ Չիկագո։ Էլի դեպի։ Ամերիկա կապ։ Էնում եք հիմա որ լյովը ձեզի կանան նկարի ապը։ Խփեք է կանոնները։ Բանանը ասիստը։ Ես նայեմ չեմ։ Հա, հա, կաս։ Բանը ժամջատը 2 րոպե էլ է։ Ոյ Тарусиклёв, наю ма камера ко. Прикрываю, держитесь рядом. Прикрыли нам надо. Просто мы здесь дебил. О, мешкицес. Защищайте химконтейнер. А как тут лёд? Лажа ты я на малоде. Аре, аре, аре. Противник. Раз, кайм, вай, раз. Матыля, раз. Тарачка, раз, ах, ах. Противники мертвы. Ара зафата янам асик хփэс. Лаза քանի ժամ ապա չի քանի օրը չի խոցը լազը. Քանի օր չէ։ Մի օր։ Քանի տարի է։ Երեք երեք։ Ара Հովսեփյան, ара ինչ ապուշ բաներ ա գրում, ара այս երեխուն տարեք դու ծախորպես։ Ара դե Հովսեփյան, դեռ մեզ չի դզում, հավայ մի բաներ գրի։ Ара բլոկ քցեք, չի կարող։ Բլոկ քցեք, հիմի 10 րոպե վայս խոսք։ Գավիշ, ռազ ինչքան ես լու նկարելու։ Սթրիմը ես այսի պրծնենք։ Укрепляйте позиции. Обеспечьте охрану объекта. Դե հիմա նայ, վլոդի սովորությունը, դեմից ԱՖԿ-ը, պատերը չի փակում։ Բանը։ Հələ մի հոգի է, բայց թեկուս խաղը։ Հա, բայց դեմից երախոսով քո լայվը նին են։ Վալեոնի դի չմտա։ Ուսակա փորձի ա։ Նե ուտում այլի։ Աշիլիո լավ չէ սրա։ Լավ է, շշերը կողի քաշ։ Նա բուժը ուտում է սա փլոտ։ Ու ճիշտ վախորած մի ձեն չանեցի ապե, ասի թե իրան ինքը չուց։ Ապե իրան վարուս։ Ալավ նոր ձեն։ Հա, ռազստեր դրանից։ Նայ ապելովն է, արա դելով տուֆտում ես ժոգում ես, հավայ դու ես տուֆտում, վլոդը ճիշտն ասում, դու հավայ դու ես դալի։ Ինք օղի շշերը քաշի բան մը։ Ապել եկեք նայեք մոտս տայք։ Դու ավը գնացեք մոտս նայեք տայք, եկի կարամ եք մեկ։ Լյով էլի վյուր շանը։ Դու կես պանեց։ Նա ոսի ուորը դու։ Կրսի Բալկանի Այո, դու այ գյուղը խաղացող, այ հիմա զգացես որ լյովն է խաղում, թեև կամերան հանելը։ Հա։ Ապելը մի շարժվի, գրազ մի շարժվի։ Այդպես լրվի գապ խաղի թփում էլ։ Այո, ձենը դեր գրոպը։ Ապա երկու գեյմերը ուզի մերս։ Արս PlayStation-ի ձենը արա բաց չի թողում բանըս։ Զզզծրեց։
Алло. Алло, ընդ իր համար լրված է պատվալում զակուսկի համար։ Դրոնա նայում, դրոնա նայում։ Հանել եմ դրոնը զգուշի։ Երազին բացեց էլի հավայտը։ Չէ, փա, փա, քեսսի։ Պատվալում նստես լովես նիկերս։ Սուսլը։ Սուսլը راس կլնի։ Չէ։ Ուրա գնացար, լովը 100 տեղից արա բանը անի։ Ովո դեմսա։ Դեմսա, շուշուտ եկի խփեք։ Датчик работает. Есть тут царива мэра. Ара, ты тесели е пульс, хпец просто. Добра, знаем, це так. Да инфухи чек. Алло, бля, я антур, а пушес, на туры чес дезу. Апе хос арар жан, кез мен спам. Апе ներքևնիր, որտե վարուժին խփին, այդ նույն տեղն է, просто ինչ ինչ ներքև ասա. Չէ, չէ. Կոնա լերենս կա կասը։ Այնո, ծանոթ։ Չէ, լովը մենք։ Процесс захвата прерывания. Устранить противника. Ага, да че ли вы вообще? Чанет, блин, покер сэняка. Лера, да, Велера, а он вот хайта ракет. Я влев норенкс кся, а сус мы на нас. И че их аманс цури да фарц. А ток. Я бы сам лав хахцар, бесам. Բոլոդ ինչ էիր ասում։ Հիշում ես։ Սերեզ այդպես կային։ Ինչ առած։ Դա ինչ եմ խաղում։ Ապրիլիտե գեյմ։ Ահա։ Ահա ջոկը։ Չակալ արը, ջակալ։ Հիմա դուս ռազի։ Արա իրեք տարի չեմ մտա ջակալ եմ արը։ Ռազսկի համար գործադեմ փող չունի։ Արով է խոսը սաղորի PSN-ում կցածա փողը մորոն որ խաղ առնի։ Աղաչում է սաղի ոտերը լվում ջուրը խմում է, հա։ Վերջում ուտում է դաժե ոտերը որ փող տա։ Ինչո՞ւ ամերիկական account բացեմ կլնի։ Ընձել ասում եք լնի ոսա ես։ Հա, բայց իմաստը որն է գույների համար ամերիկական եք բացելու։ Հա, ի՞նչ։ Բացեմ նայեմ լնում է հատ քո ասածով թե չէ։ Արա դե վելոց հաչում է էլի։ Նավը բլտեսնում է ոչ թե հաչում։ Ոնց է ստանանու։ Սուսեկերի տարեկտերն է թողել խամ։ Չէ։ Ոտ ոտը դենք բրնում ես ձերը։ Տոքի։ Ռազ ձախըտ։ Լավ չէ, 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 էտ է մին այլ, գնա, աչով գնա։ Ապե դե հիմար ինվո մի տուր էլի, Վարուշ ճան։ Չկան էիշ ինվո լի կտա։ Готовьте позиции. Охраняйте контейнер. Противник. Ара հետևից տեղ գալերած, հետևից կարեք ինձ բալի չանջում։ Վերջապես ռադը խանցավոր։ Ունե կեժամ դդդդդ։ Ահա կեժամ, յանամ ինքը մի հատ կրակոցով է, էլի։ Արես լյովը մանթոյ է ալում, ինչ բանը վրեսաց։ Բարոշի վանշոտ եմ ար։ Արա դրած դլավ լարը դու խացով չսուս։ Արա փախես դու ծերը, գնա հացդ կեր։ Խորովածները աչքով են տալի արդեն։ Հա։ Սարելա։ Ոբը բրինցիպի դիրեք ուր դեկան ենք հանք տա, ադեր։ Հա հովո, պետ կլնի քեզ եք խաղարկեմ, ինչ չէ։ Ինչ ասում։ Ես այս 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 հազար պատմիսկին 10-ը GTA կխաղարկե։ 40,000 պատմիսկին ես 100-ը կխաղարկե։ Ճիշտ ես այդ։ Ես էլ եմ ուզում։ Արա, վայ, զգես չեմ ընդ։ Արա, դրոնը ոտերների տա, կամֆայններ, խփեք։ Արազը դու պիտի անես։ Արա, ֆիկո բլոդը կայնացա։ Բլոդը կայնացա։ Արա, տաճանկը ռազնա չէ։ Ես դարմունը տաճանկը ռազը չլի։ Ուղի կարա կարկանալ։ Լյով, շո, ապեր, այսօրվանից անունդ մնաց ապիշնի։ Կաշա դա է, եսի միշտ գլխին էր դրել։ Հա, եղա վրած։ Հումորն էր դեշ։ Չէ, հումոր չեմ անում, նույսկ ես լուրջ բան եմ ասում։
Yarabı deyit etem kamera hanım razı parçal olmalısın. Niye tam gines kamera istak çeliyor? Vlad hima inka angenun estats khajrum a aper pigh a khertum. Dushmart. Ha hello susraz menak galni zaynet. Che aper. I love hambal jogan. I spawn it. Ara fuse aret. Ay. Vay kvara. Daçankayı nestats hetevits ugh fuse aret. Alo kodlar xos, eli axorpes haçum es anntat. Aras. Ha eli var. Çe xndal çe duşun es aper. Ha? Ega vras. Ya, ya. Xndzi. Aras. Vlod, du derives ster es lo. Yo vi yarabi ches mutkhum. A nor stay pa gnas. Ha de ba inch anem raz. Hopala. Hopala tuz. Zen kıray noob. Noob ve nasıl kırbım ben ne çoğut ki yedi yedi ne kadar çoğut sakın ben ne. Ski var mı aslında kırbım? En ön verin ki yedin tabi satı süt. İş var uz el yok. Ara var uz inç anım. Bırak himma kodu çes ara. Çes alır hani. Fata çakım. Varuza bayıl hiç bitti yani. Podarok vragu gotov. Boy spawn'u. Zeyon Mkhitaryan çe. Nu varashemis lyovnu. Nerat naturesis antermanes. Patani pomoz khbum es mernu. Barem gevol 76. Raz duel raz bank khavas zgush khavas masnaktsuma arachi ankamun Radu du esor vobshe mtnelu es ha hovojan hajog kes inchvats Radu mechner nozhno nayti kim konteyner Ray khan vekalelum slavna Ben kapitanım ve kalem ve ben ayakhanu hibanan ince tek. Bu vaz işe 10 sekund. Ha ila tegna. Yer rayakhan. Bu vaz işe 5 sekund. Tam ila tegna razı. A u ay tu. Skana razı. Skana razı. Raz şer raz. Hı da. Ապա չէ ռազ ռազ չէ չեմ անում արա դե չեմ անում արա ես վլուտնի ապա չէ չէ մի գնա դե ես մարա ասում եմ այն գնա դե ես հա դե ես բարդ դիրել ռազ վրա ասում բարը այ զադրոտինել մեգա ուրոցս Ես հիվը չտերա, թե չեմ գյուլում 15 տարի տերեց առա Արա բա Երկրորդ Web Games Գուս, գուս, գուս Գտովտի պոզիցիի, ախրանյայթե կոնտեյներ Արա հեսա Տղեք հեսա, հեսա, ստեղա տղեք հետևից հա Արա հեսա Արա մեկի խպիմ ես ինչ կարծի Задание выполнено. Всё, порца варма, математ сранс керек. Аре, вообще марма, те иранс 3 раунд менаков керем, ам эти эс. Всё, давайте стрим верчаснэнг. Инч, стэсюн. Верчаснэнг стрима. Лёва лезанет ки 3. Стэсюн.